Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք հայտնի հոգեբան Իրինա Ծատուրյանին։ Բարև ձեզ Տիկին Ծատուրյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալ եմ, որ ինձ հրավիրում եք։ Տիկին Ծատուրյան, տարին մոտենում է ավարտին, 10-որից մենք ճանապարհելու ենք 2021 թվականը եւ դիմավորելու ենք 2022 թվականը։ Ցավոք է, ինչպես 2020 թվականին, այնպես էլ 2021 թվականը մենք ճանապարհում ենք բավականին մեծ մտահոգություններով, տագնապային զգացումներով, մարտահրավերներ կան Հայաստանի Հանրապետության առաջ կանգնած, ունենք նաև այդ մեր 44-օրյա պատերազմի վերքերը դեռևս սպիացած չեն, հա՞։ Սակայն ժողովրդական խոսքը ասում են, ինչպես դիմավորես տարին, այնպես էլ տարին կշարունակվի։ Հարցս ձեզ հետևյալն է, Տիկին Ծատուրյան, որպես հոգեբան խնդրում եմ մեր հետևորդներին ձեր խորհուրդը, ինչպես դիմավորել տարին, այս ծանր ապրումները ինչպես թողնել անցնող տարում եւ գալիք տարին դիմավորել ավելի լավատեսորեն։ Իլոնա ջան, երբ որ դուք ձևավորում եք ձեր հարցը, մի անգամից մի քանի ուղղություն օրվա գծվեց, որոնցով կարելի ինքը շատ կարևոր հարց է եւ շատ արդի հարց է, այդ մի քանի ուղություններով որով կարելի է պատասխանել։ Առաջինը, ուրեմն ամեն տարվա վերջ եւ նոր տարվա սկիզբ առաջ ես ինչ էի պատասխանում, երբ որ մենք չունեինք պատերազմը 44 օրվա եւ չունեինք կովիդի խնդիրները, ես պատասխանում եմ այսպես, մի հատ վերանայեք ամբողջ ձեր տարին, տեսեք ինչն է կարել ճիշտ, ինչն է կարել սխալ, որ ռեսուրսները ձեր չեք գործածել, որտեղ դուք պետք է սովորեք, որտեղ դուք պետք է հասկանայեք, որ ասենք թե դուք լիարժեք չեք մասնակցել այս կամ այն գործընթացներին, եւ այդ բոլոր բաները հաշվի առնելով հանդերձ դուք մտնում եք նոր տարի այն դրամատրությամբ, այն դրամաբանությամբ, որ դուք այն ինչը որ չեք կարել նախորդ տարվա մեջ, դուք կանեք եկող տարվա մեջ։ Սակայն 20 թվին եկավ սկզբից կովիդը, հա, եւ ամբողջ երկիր մոլորակը մի տեսակ ոնց որ շատ ալեկոծվեց, շատ պրոբլեմավորվեց, այն մարդիկ, ովքեր որ դե բոլոր մարդիկ համարյա թե ունեն վախեր, այդ վախերը ավելի սրվեցին, մենք սկսեցինք խոսել նոզոֆոբիայի մասին, հիվանդանալու վախի մասին, մենք սկսեցինք խոսել այդ լարումների մասին, որ ոնց կարողանանք պահել մեր ազգաբնակչության ամեն ձևով ես իմեջի վրա, եւ երբ որ լրատվականները հրավիրում էին, բացատրում էինք, ասում էինք եւ այլն եւ այլն, բայց վախը մտավ մարդկանց մեջ, հետո սկսվեց պատերազմը, այսինքն պատերազմը բերեց նաեւ վախելու, վախենալու վիճակ եւ նաեւ, գիտեք, ես երևի շատ երկար պետք է այդ բարերը, մի քանի բարով կարելի այդ էմոցիան արտահայտել, որ այդ տխրությունը, այդ վաղվաուրվա բոլորովին չհավատալը, այդ բոլոր վիճակները, որոնք որ ապրում են մարդիկ, ովքեր որ ունեցել են այդ դառնալի վիճակները, եւ այն մարդիկ, ովքեր որ միջև հիմա նույնիսկ չունեն իրենց երեխաների, բալիկների, բարեկամների, հայրերի, եղբայրների շիրիմները, եկավ դա, եւ միևնույն է, մեր գործը, դուք իբրև լրատվամիջոցի ներկայացուցիչ եւ ես իբրև հոգեբան, մենք ուրեմն հիմա եթե մեզ համար առաջ շատ երկար բարակ պետք չէր դու մտածել ինչպես դարմանենք մարդկանց, ապա հիմա մենք պետք է շատ երկար բարակ մտածենք, ապա հիմա մենք պետք է ասենք, որ այո, այս արհավիրքային վիճակ է, բայց մենք շարունակում ենք ապրել, եւ ստեղ գալիս է կյանքի որակի խնդիրները, եթե մենք շարունակում ենք ապրել, ուրեմն այնպես պետք է ապրենք, որ կյանքի որակը մեր չվատանա, ու դրա համար արդեն այն որ սկզբից ասեցի, որ լավ ժամանակներում մենք ինչ ենք անում, վերանայում ենք սա, վերանայում ենք դա, ուրեմն եկեք հիմա նաև, քանի որ նոր տարի է գալիս եւ մենք ոչ մի դեպքում ոչ մեկս իրավունք չունենք, չնայած իրավունքի տաղավարում ենք, մենք իրավունք չունենք տխրությամբ խոսել, լցվել եւ միևնույն է կյանքը շարունակում է։ Դրա համար եկեք հասկանանք, գիտեք, աղոթենք մեր անցավորների համար, հասկանանք մենք մեր գործերը շատացան, մենք կարող ենք մոռանանք, որ մենք այսինքն մի հոգի ենք եղել, մենք գիտենք, որ հիմա կան բազմաթիվ ընտանիքներ, որտեղ տարբեր բաների կարիք ունեն,
թե ֆինանսական, թե ուղղակի մարդկային, որ գնաս այդ զոհված զինվորի մամայի ձեռքը բռնես, ասես, գիտես, մենք ծանոթ չենք Անուշ ջան, բայց ես եկել եմ քո մոտ ուղղակի կողքդ նստելու համար, գուցե դա, գոնե դա անենք, հա, մենք նաև, որովհետև շատերը ասում են, դե ես ինչ կարող եմ անել, հա, եւ այլն, չէ, մենք շատ բան կարող ենք անել, եւ գուցե այս բոլոր բաները, որը մեզ հետ տեղի ունեցավ, գուցե մենք հասկանանք, որ վերջապես այդ քաղաքացիական հասարակությունը, որը այդպես էլ մենք չենք կարող կառուցել, գուցե այդպես մենք սկսենք կառուցել գտասրտությամբ, մենակ մեր մասին չմտածելով, չփակվելով, չառանձնանալով, տեսեք շատերը ասում են, չեմ կարող նայել, երբ որ տեսնում եմ, ասենք թե զոհված զինվորի ֆոտո Facebook-ում կամ ասենք թե ինչ-որ մի հատ նյութ, մարդիկ դա հասկանալի է, դա այո, դա հոգեբանական վիճակ է, բայց նաև մենք պետք է հասկանանք, որ հաստատ իր մամային ավելի ծանր քան մեզ։ Եվ գուցե մեզ էլ տրվեց այս ամեն ինչը, որ մենք նորից ցավով, մարդ որ ցավով անցնում ամ, տեղի է ունենում մաքրվելը, կատարսիսը, գուցե մեզ դրա համար է դա տրվել, այդ հարցը մեզ տանի։ Իդեպ շատ դեպքերում ցավը կարծես թե բթացնում է մարդուն, մարդու զգայարանները, մենք տեսնում ենք, որ հերոս կորցրած տղաների ծնողներ, հարազատներ շատ դեպքերում չեն կարողանում անգամ արտեսվել, այդ արտասունքն է արդեն քարացել մարդու մեջ, ինչպես անել, որպեսզի ապրել և շարունակել այդ զգացողությունները կրկին այսպես վերածնել։ Ուրեմն, եթե մենք ռետրոսպեկտիվ նայենք մեր պատմությանը, նմանատիպ վիճակների մեջ հայազգը եղել է բավականի հաճախ, գագաթնակետը եղել է 15 թիվը։ Հա, երբ որ մենք ունեցել ենք ահավոր քաղաքի զոհեր եւ որ մենք մանկատներ էին բացվում ամենտեղ, որ առանց ծնող մնացած երեխաները կարողանան պահպանվել, եւ այն բոլոր բաները, այն ինչը որ տեսավ ես ազգը, դա կրկնվում է, դա պերմանենտ, հին ազգերը երևի ունեն այդ նաև ճակատագիրը, որ պերմանենտ ինչ-որ բանա այդ արհավիրքները կրկնվում են։ Տեսեք, եթե մենք հոգեբանորեն ուսումնասիրենք բոլոր այն մարդկանց, ովքեր որ ասենք թե կորուստներ են ունեցել մեծ եղերնի ժամանակ, ովքեր որ շատ դառը և ծանր օրեր են ապրել, տեսեք, մնացած առանցքին և ամուսին մարդիկ ամուսնանում էին իրար հետ, նորից ձգտում էին ընտանիք ստեղծելու, մանկատներում մեծացած երեխաները, ինչի բոլորը մեծացան և դարձան շատ լավ, թե գիտնականներ, թե մարդիկ, որոնք, որովհետև այդ մանկատներում մեծացնում էին հայեցի, գիտեք, որ իմաստով, հավատի մեջ, այսինքն այն մարդը, որը մեծ եղերնի ժամանակ կորցնում էր իր հորը կամ մորը, ինքը հասկանում էր, որ նա ունի աստվածային հայր և Մարիամ աստվածածին իբրև մայր, և ինքը էլի իրեն մենակ և շատ պրոբլեմավոր չեր զգում։ Այն մյուսը, որը քուրը քրոջը կամ եղբորն կորցրել, համահացել են, նա ձգտելա էլ ավելի երեխա ունենալ, որ տեղը լրացվի։ Հասկանում եք, այսինքն այս բոլոր բաները և հենց դրանով էր, որ մենք շատ հաճախ ասում ենք մեր նորիշը, մենք իսկապես մեր նորիշը, որովհետև այս արհավիրքից հետո, ոնց որ մենք ռեստարտ լինենք և էլ ավելի կյանքի ձգտումները ավելի ուժեղ լինեն։ Ես գիտեմ երիտասարդների մեջ բազմաթիվ ընտանիքներ, որոնք պատերազմից հետո երրորդ, չորրորդ երեխաներն են ունենում։ Այ հիմա դա շատ սկսում է, չեն կարող ծնողներ։ Այո, այո, ես ունեմ այցելու և ես հպարտությամբ եմ ոչ միայն իհարկե, որ իր հետ եմ աշխատել, ում հետ որ աշխատել եմ։ Նա 40 մի քիչ անց տարեկան կին էր, պատերազմից չվերադարձավ, իր մինուճար որդին, մինուճար երեխան, և նա հիմա հղի է։ Տեսեք, այսինքն մենք ինչ պետք է, ինչ մենք պետք է անենք, մենք պետք է հասկանանք, ստոպ տվեցինք, հա, մեր գլխին եկավ արհավիրք, մենք սկացինք, մենք լաց եղանք, մենք շիրիմներին ծաղիկներ դրեցինք և խունկ վառեցինք, և հիմա վաղն է եկել մտածում, ոնց ենք ապրում, ոնց ենք շարունակում ապրել, որովհետև մենք միևնույն է պետք է ապրենք, իսկ եթե պետք է ապրենք, ուրեմն այնպես ապրենք, որ վնասվածքները ավելի քիչ լինեն, որտեղ մենք այդ պատերազմներից վնասվածքներով ենք, չէ, դուրս գալիս։ Նաև օրինակ համարին մամաները, ովքեր որ տղաները մահացան, հա, իրենց և ուրիշ երեխա չունեն,
ինքը ունի հնարավորություն հարևանը երեխա հետ շփվելու, մանկատուն գնա, ինչ որ շաբաթը մի անգամ գնա մանկատուն այդ, այսինքն նա եթե ուզենա այդ մարդը, չէ, նա կարող է իր ուժերը ծառայեցնի նաև բարգավաճման համար։ Գիտեք ինչ, այնքան մարդ սիրո պահանջ ունի, այնքան մարդ բաղակշանքի պահանջ ունի, եւ այդ մարդիկ, որոնք որ գիտեն սուքը ինչա, սիրո կորցնելը ինչա, հիմա նա ունի հնարավորություն դատալու, ինչ է եղել, որ ինչ մի դժվար բան է։ Իսկ ինչ է կատարվում այն մարդկանց հետ, Տիկին Ծատուրյան, ովքեր ցավից չարանում են, ինչ հոգեբանական գործընթաց է տեղ ունենում մարդու հետ։ Գիտեք, նա ցավից չի չարացել, նա չար է եղել։ Ուղղակի ցավը դարմա տրիգեր, դրդող ինչ որ մի հատ բան անելնում, որտեղ բարի մարդը նա չի չարանում, նա ուղղակի այն ժամանակ իր չարությունը ակնհայտ չէր, եւ պետք չի ասել, որ նա ցավից չարացավ, որ էս եղավ, այն եղավ, ուրեմն իրեն մեջ արդեն զայրույթները կային, նախանձը կար, իհարկե կարող է որ հիմա ինձ լսում է դա իր համար այդքան հաճելի չի լինի լսել, դե մենք չենք գտնվում հիմա ինչ-որ հաջողախոսության տեղում, և մենք պետք է նույնիսկ հասկանանք, որ շատ խոշոր արհավիրքները մեզ ցույց տալիս, մենք ինչ ենք մեզանից ներկայացնում, այսինքն ես ավելի բարեացա, թե չարացա, ես կատաղեցի, թե հանգստացա, ես Աստծուն փառք տվեցի, որովհետև էլի ինչ-որ բաներ ունեմ, տեսեք, ասենք թե տղան չի վերադարձել պատերազմից, բայց տանը կա էլի երեխան էր, և երբ որ մայրը շատ ուժեղ ինչ-որ չարանալով, դժբախտանալով եւալն լացալինում այդ երեխայի համար տարիներ շարունակ, այն մնացած երեխեք ասում են, որ ես մահանայի ախպորս տեղ, տես իրան ոնց է սիրում, իսկ ինձ մաման երևի այդքան չի սիրում, լավ է որ են մյուս ողջ մնացած երեխաները այդպես էլ մտածում, դրա համար մայրիկները պետք է հասկանան նրանք ինչ են անում, որտեղ միևնույնը կոնտրոլը կա, ուղղակի այս ինքնաբուխ ինչ որ էմոցիաները, բաները, որոնք լինում են, դրան էլ չէ ժամանակ կա, դրան կա 7, դրան կա 40, դրան կա տարին արդեն ավարտում է այդ բոլոր բաները։ Տիկին Ծատուրյան, պատերազմը վերապրած մեր տղաները, երբ հարցնում ես պատերազմի դասերի մասին, նրանք ասում են ամենակարևոր դասը, որ մենք քաղեցինք, դա կյանքը, կյանքի ցանկացած վայրկյան արժևորելն է։ Եվ ցանկացած վայրկյանից հնարավորինս երջանկություն քաղելը։ Հարցս հետևյալն է ձեզ, առհասարակ ի՞նչ է երջանկությունը և մարդը միշտ կարող է երջանիկ լինել, որովհետև երջանկության մասին շատ այսպես բանաձևեր կան, յուրաքանչյուր ունի երջանկության բանաձևը, բայց երջանկությունը ինքնին, եթե հոգեբանորեն ներկայացնենք, ի՞նչ է։ Ամենաբարդ բանը, ուրեմն տեսեք, համարվում է ճիշտ պատասխանալի արժեք, որը այդքան չի ընդունվում մեր հասարակության կողմից, որ ինչ քո հետ լինի, դու երջանկության զգացումը պիտի չկործնես, տեսեք տենց պատասխան կա, այսքան ստեղ մարդը կարող ասի, ոնց թե իմ մերձավորը գնաց, ես գնաց եւ այլն, բայց դու պետք է այո սկաս, դու պետք է բարեկամներին օգնես, դու ինչ որ քեզ կանես պահանջում է պետք է անես, բայց այդ երջանկության պահը, որ դու ապրում ես, այդ ինչ անպայման պետք է ռազմիճակատից հետ գաս, որ հասկանաս, որ դա երջանկությունը, դա ինքդ պետք է ունենաս, որը շատ բարդ է, դա մեծ բանավեճ կարա առաջացնի, և ես հաճույքով, եթե մենք ունենայինք հնարավորություն այդ ինչ-որ ակումբ ունենալու բանավիճելու, դրա մասին խոսելու, երջանկությունը նաև, որ մարդ պետք է իրեն համար իմ պատկերացրած բանաձևով, իհարկե օգտված մեծ գիտելիքներից, որովհետև մարդը ինքը իրանով խո իր մեջ չի գիտելիքը ծագում, նա ստանում է այդ գիտելիքը, դա այն է, որ 100 պատշաճի ցանկություններ ունենալ իրական, ու որ այդ ցանկությունները կատարում են, այդա երջանկությունը։ Օրինակ, եմ եթե ցանկությունը լինի իբրև այն ցանկությունը, որը կարող է դառնալ նպատակ, իրական ցանկությունը դա է, այն ցանկությունը, որը նպատակ չի կարող դառնալ, օրինակ, եմ ես ուզում եմ դառնալ Անգլիայի թագուհի, նա չի կարող, այդ իմ ցանկությունը նպատակ չի, ես չեմ կարող դառնալ Անգլիայի թագուհի, ու եթե ես չեմ դառնում Անգլիայի թագուհի, ես դառնեմ դժբախտ մարդ, եթե ես ուզենամ օպերայի գլխին, հա, լրիվ հարթակ սարքեմ եւ ինձ ինչ որ դղյակ կառուցեմ, դա հնարավոր չի, որ դա լինի, հետեւաբար դրա համար ամեն մարդ պետք է իրենից ելնելով, հա, այդ նպատակների, իր խոշոր նպատակների համակարգը ստեղծի, գլխավերևը գիտեք ինչն է, ապրել առողջ ու երջանիկ կյանքով, կյանքից հաճույք ստանալով,
եւ հետո մնացած այդ իր նպատակները կրթություն ստանա, ամուսնանա, երեխա ունենա, տուն կառուցի, չգիտեմ, մեքենա առնի, արդեն գալիս են տարբեր, հա, կան ոգեղեն նպատակներ եւ կան նյութական նպատակներ։ Նոր այդ ժամանակ այեր, որ նպատակները իրա կատարում են, այդ երևի երջանկությունն է։ Տեսեք, Տիկինզատուրյան, դուք երջանկության մասին հարցին պատասխանելիս շատ հետաքրքիր մի բան ասացիք, որը շատ հաճախ լսել եմ ինքներս, երբ որ մենք ինքներս պետք է որոշենք, մենք երջանիկ ենք եւ յուրաքանչյուր ինչ որ մի բանից գտնել ինչ որ մի երջանկության մասնիկ, հա։ Տեսեք, մենք շատ հաճախ ես ինքս որպես լրագրող բախվում եմ հասարակության հետ կապված խնդիրների, ովքեր ասում են, որ օրինակ մենք համարում ենք այդ պահին, օրինակ երբ ընկերուհին դավաճանեց կամ ընկերը դավաճանեց մեզ աշխարհի ամենաերջանիկը, բայց անցավ մի պահ ու մենք ամենադժբախտը, բայց անցավ մի պահ ու մենք հասկացանք, որ լավ էր, որ այդ պահին դավաճանեցին ու մենք երջանիկ ենք, որ հետագայում այդ ճանաչեցին, դա ընդհանրապես մարդ կարևոր, այսպես նկատառում էր այսպես։ Այո, հա, դա գիտեք ոնց, մեր ուղղակի ինչ-որ ժամանակ է պետք երևի։ Իլոնա ջան, մեր խնդիրները գիտեք ինչից են գալիս, ընդամենը մարդ չճանաչելուց։ Իսկ հնարավոր է մարդուն ճանաչել մի անգամ։ Համենայն դեպս մի անգամից չկծվել եւ ասել, ինչ հատ է մեզ հրավիրել են եւ մեզ խորոված են հյուրասիրել, այդ չի նշանակում, որ այդ մարդը աշխարհի ամենալավ մարդն է։ Մեզ պատիվ են տվել, տեսեք ինչ բաներ կա, այսինքն երբ որ հյուրասիրում են, պատիվ են տալիս, այսինքն մենք պատիվ չունենք, ինչա։ Հասկանում եք, շատ հետաքրքիր բառով որ բաներ են գալիս, երբ որ բառը սկսում ես անալիզ անել, շատ հետաքրքիր հետո դրա համար մենք պետք է ընդհանրը ոչ թե ոգևորությամբ ցանկացած մարդուն ընդունենք, այլ ժամանակ վերցնենք, time out, հա, ու իր հետ մի քիչ շփվենք առանց որևէ էմոցիայի, հա։ Մենք բան ենք ստեղծում մեզ համար, հա, ինչ որ պաշարի տեղ, հա, ոնց է կապիլկան, այն որ փող են գցում գուտակելու նպատակով, այդպես այդ ինֆորմացիան մենք գցում ենք ինչ որ մի հատ, հետո տեսնում ենք լավ մարդը ոնց եղավ, ինչ եղավ։ Տեսեք, շատ հաճախ մենք այդ մարդիկ, ովքեր որ դուք որոնցից դուք մեջբերում արեցիք, հա, շատ հաճախ մեր մոտ այդ ընկերություն կոչված է եւ հարաբերությունների համատեղությունը դա ոնց որ միակողմանի երթևեկության փողոց լինի։ Այո։ Մեկը պահանջում է, մյուսը անում է։ Երբ որ դերերով մենք պետքա դերերով փոխ, այո, մի հատ ասենք, մի հատ ասենք, իսկ դու կարաս ես մի բան անել, եթե մեզ պատասխանում են, ուրեմն մենք կարող ենք այդ մարդու հետ ընկերություն անում, ապա մենք դառնում ենք օգտագործված մարդ եւ դա չի կարող լավ ընկերության ինչ որ հիմք դառնալ։ Տիկին Ծատուրյան, եւ ամփոփելով մեր զրույցը, ինչպես անել, որպիսի հասուն տարիքում էլ հավատալ ձմեռ պապիկին։ Չէ՞ որ դա եւս ինչ որ մի մարդկային մաքուր զգացում է։ Աստվածաշնչում կա մի հատ նախադասություն, որ հրաշքը գալիս է նրան, ով որ այդ հրաշքին հավատում է։ Դա կարող է ձմեռ պապիկը, դա ուղղակի վերացական է, հա, ձմեռ պապիկի գալը, բայց եթե մենք հավատում ենք, որ մեզ հետ կարող է հրաշք լինել, որ ասենք թե ունենք ինչ որ շատ խորքային հարց, եվ գիտենք, որ այդ հարցը լավ կլինի, հավատում ենք դրան, չէ՞ որ մենք էլ ենք երևի սկսում մի քիչ ճիշտ ապրել, մենք բացարձակ շատ հաճախ անգրագետ ենք, չի ապրում, մենք սխալներ ենք անում, մենք զայրանում ենք, մենք ջղայնանում ենք, մենք հավատում ենք կամ չենք հավատում, մենք խափում ենք, խափում ենք, խափում ենք, խափում, հետո էլ ասում ենք, վայ, հրաշք տեղի չունեցավ։ Բայց հրաշքը գալիս է նրան, ով հավատում է հրաշքին, իսկ հավատում է հրաշքին մաքրված մարդ է։ Ճիշտ է։ Տիկին Ծատուրյան, ուզում եմ մեր տարեվերջյան հաղորդումը հաղորդման ֆորմատից մի փոքր շեղվենք եւ հաղորդումը ավարտենք մի քանի բլից հարցերով, որպիսի բացահայտենք ոչ միայն հոգեբան Տիկին Ծատուրյանին, այլ նաեւ կին հայուհի Տիկին Ծատուրյանին։ Պատրաստ եք։ Դե, որ եկել ասել եմ ստեղ իհարկե։ Տիկին Ծատուրյան, եթե իմանայիք, որ կյանքի վերջին օրն եք ապրում, ինչ կանեիք։ Նույնը, ինչ որ արել եմ երեկ։ Ձեր տարօրինակ սովորությունը։ Տարօրինակ։ Դե, ես ունեմ տարօրինակ, երևի չունեմ, չգիտեմ ինչ պատասխանեմ։ Մեր ժամանակի ձեր հերոսը։ Մեր ժամանակի հերոսը Հիսուս Քրիստոսը։ Ձեր երազանքի երկիրը։ Հայաստան։ Հայրենիքը ձեզ համար։ Հայաստան։ Ձեր կյանքի ամենամեծ ձեռքբերումը։ Իմ ամուսինը։ Տանել չեք կարողանում, երբ շարունակեք միտքը։ Երբ դավաճանում է անկերը։ Մի բառով բնորոշեք ինքներդ ձեզ։ Ինտելեկտուալ։ Ին
ինչ է դες համար երջանկությունը, կրկին երջանկությանն անդրադառնալ։ Երջանկությունը ապրել անելեն ինչ որ ցանկանում ես։ Եթե հնարավորություն լիներ կյանքը նորից սկսելու, ինչ կփոխեիք ձեր կյանքում։ Գիտեք, երևի ես երիտասարդ ժամանակ շատ սնոբ էի, և եթե ասենք, թե աշխատանքիս տեղը չլիներ տնից մոտիկ, ես չէի գնում տենց տեղ աշխատելու։ Այդ դա իսկ ես կարող էի գնալ։ Հիմա դա այդ մի հարցը կվերանայի, ասում եմ, չէ, ասում եմ, հեռու է, ես չեմ գնալ այդտեղ։ Եվ շատ բաներից զրկվեցի։ Վերջին գիրքը որ ընթերցել եք։ Գիտեք, հոգեբանության վերաբերյալ, իհարկե, դա հոգեբանական գրքեր եմ, Ֆրեյդի քնի վերաբերյալ բաներ իրա հոդվածը։ Ձեր կյանքի ամենաերջանիկ օրը։ Չտա անկեղծ պատասխանեմ, երբ որ ինձ Աստվածաշունչ նվերեցին, որովհետև ես սովետի մարդ եմ եղել, և Աստվածաշունչ, եթե տանը գտնեն, ձեզ կամ էլ ձեռքդ գտնեն, կարող է քեզ տանեն ԿԳԲ-ը։ Ում եք դիմում, երբ հուսահատեք։ Իմ ներքին ռեսուրսներին, առանց բացասական էմոցիաների, այսինքն ուղեղս էլ ավելի եմ աշխատացնում։ Բամբասանք, որը տպավորվել է ձեր մասին։ Դե որ ես վատ հոգեբան եմ։ Նման բաներ են ասում։ Հա, շատ, շատ, ես դեռ կարեմ անուններ ասեմ, ուղղակի իրան չեմ ուզում, անտի ոչ ռեկլամ, ոչ անտի ռեկլաման եմ։ Դե ես քանի որ հանրային մարդ եմ և որոշ բանը հերուստա հաղորդումների ժամանակ մի քանի մարդկանց հետ ենք, չէ՞, մենք մի քանի հոգով ենք լինում, շատ հաճախ եղել է, դա խնդիր չկա, կամ էլ օրինակի համար եղել է, որ իմ 50 տարվա ընկերուհին ասել է, ինչ են ամբողջ օրը քեզ կանչում հեռուստատեսություն, օրինակի համար, քիչ էր մնում, ասել է, փող եմ տալիս։ Երբ եք վերջին անգամ սրտանց ուրախացել։ Հիմա, ձեզ հետ խոսելիս։ Մարդով գիտի ձեր բոլոր գաղտնիքները։ Չէ, դες մարդ չկա, որ իմ գաղտնիքները չգիտի, որովհետև շատ իմ գաղտնիքները սկի ես չգիտեմ։ Ինչի մասին երբեք չեք բարձրաձայնի։ Գիտեք, շատ խիստ անձնական ես չեմ սիրում պատմել, ասենք, թե եթե ես տանը ունեմ հիվանդ, հա, ասենք, թե եթե իմ բարեկամները լավ չեն, ես դες բաների մասին չեմ սիրում խոսել։ Մի համար շատ եք ափսոսել։ Չէ, ես ընդունում եմ իմ կյանքը, գուցե, գիտեք, եթե անկեղծ լինեմ, ես չունեմ երեխա։ Եվ եկավ մի պահ իմ կյանքում, որ ես շատ էի ափսոսում, որ ես չկարողացա ձեռնարկել ոչ մի բան, բայց այնտեղ, եթե ես դա ձեռնարկեի, դա կլիներ շատ վատ իմ առաջի ամուսնու համար, որը մահացավ, հա։ Ու ես շատ փոշմանում էի, ափսոսում էի, որ ես դա չեմ արել, իսկ հիմա հասկացա, տեսեք, ես ինչ էի ասում մամաներին, որոնք իրենց բալիկներին, հա, թողել են ռազմիճակատին, իրեն գոնե 20 տարվա բերկրանքն են ունեցել այդ երեխաներին մեծացնելու, իսկ ես ոչ մի օր։ Բայց այդքան լեցուն ու սիրուն։ Այո, բայց դրա համար էլ լիքը տեղ կա, դա արդեն դրա համար չեմ ափսոսում, որ չեմ ունեցել, հիմա ես իմ ուժերը կիրառում եմ տարբեր երեխաներին և ասենք, թե իմ հասարակական գործունեության մեջ։ Այո, այո։ Տիկին Ծադուրյան, հաճախ եք արտասվում։ Գիտեք, անցյալ տարի էր իհարկե ամեն օր, պատերազմի ժամանակ։ Երբ բարկացած եք, շարունակեք միտքը։ Գորգրում եմ։ Ձեր թերությունը։ Ես ծխել նային թերությունը, ես պրակտիկորեն թերություն չունեմ։ Քաղաքականությունը ձեզ համար։ Գիտեք, նաև այն չեմ կարող ասել եթերից, բայց նաև հնարավորությունը ինչ-որ մի բան առաջ տանելու, բայց առաջինը չեմ ասի, որտեղ ինքը շատ լավ բան չի։ Արցախը ձեզ համար։ Արցախը ինձ համար հիմա ոնց որ ցավ լինի, բայց նոր եղավ, որ ընկալում ես իբրև այդ ցավ, որ դե ինչ որ ամեն ինչ որ եղավ։ Զինվորը ձեզ համար։ Զինվորը ինձ համար այդ իմ չծնված երեխին է, ինքը ինձ համար շատ հարազատ և շատ մտերիմ մարդ է, շատ, ծանկացած զինվորը, ծանկացած տարիքի, հա,
նոր ցուցակ Էրիկ ցուցակը տեսա, որ Էլի Մակրոնի շնորհիվ, հա, եւ այնտեղ շատ մեծահասակ, փաստորեն շատ երիտասարդ տղաներ էլ չկային, մեծահասակ տղաներ են, այրենք բոլորին ցենց ոնց որ ուզենաս, չի դեմ իրենց պաշտպանես, ինչ որ տակածնես, մի ուտելիք տաս, այսի որ ինձ համար դա է։ Թշնամին, առհասարակ թշնամին։ Թշնամին, թշնամին գիտեք ինչն է, որ ես պետք է շատ լավ ուղեղս աշխատացնեմ և հասկանամ, ես ոնց կարամ իրան ոչնչացնել։ Այդ թշնամին ինձ համար դա է, որովհետև թշնամին ինքը պետք է չլինի։ Եթե ունենայի կախարդական փայտիկ, որ բնագավառում շոր առնելու։ Եվ վերջում, ինչ կուզենայիք ասել մեր հետևորդներին։ Գիտեք ինչ ուզենայ ասել, այնուամենայնիվ մենք պետք է շնորհակալ լինենք ամեն մի ապրված օրվա համար և ամեն մի մեր տեսած լուսաբացի համար։ Շնորհակալ եմ անկեղծ պատասխաններին և լուսավոր զրույցի համար։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։